Հայ հեղափոխական դաշնակցությունը նախընտրական քարոզարշավի առաջին միջոցառումը նախատեսել է այսօր։ Ժամը 19-ին Շարլ Ազնավուր հրապարակում նախատեսված է մեծ հանրահավաք կուսակցության ծրագրի համամասնական ցուցակի ներկայացմամբ, որին հաջորդելու է տոնական համերգ։ Այսօր վաղ առավոտից Մոսկվա կինոթատրոնին հարող այդ հրապարակում սկսվել են հանրահավաքի նախապատրաստական աշխատանքները։ Դաշնակցությունը քարոզարշավի է մտնում պայքարելու քաղաքական միջոցներով։ Եվ ուրեմն այսօր երեկոյան ժամը 7-ին Կինո Մոսկվայի հարող հրապարակում, Շարլ Ազնավուրի անունը կրող հրապարակում մենք նախատեսել ենք քաղաքական միտինգ և տոնական համերգ, որովհետև ընտրությունները իրոք տոն են, մեր քաղաքացիները առաջիկա իրենց քաղաքական ընտրությունը երկրի ապագան ընտրելու հնարավորություն պիտի ունենան։ Մենք շատ ենք կարևորում այդ հանգամանքը և իբրև քաղաքական ուժ, որը ունի 117-ամյա պատմություն, ունի ասելիք, ունի քաղաքական ծրագրեր, այսօր իր ընտրողին, ընդհանրապես մեր ազգաբնակչությանը նախ կներկայանա իր քաղաքական ծրագրերի հիմնական շեշտադրումներով, որ կներկայացնեն մեր քաղաքական առաջնորդները, իսկ այնուհետև մենք ունենք տոնական համերգ։